Կումն ավատվեց, այժմ քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Սևանի լճի էկու համակարգի վերականգնման, պահպանման, վերարտադրման և օգտագործման միջոցառումների տարեկան ու համալիր ծրագրերը հաստատելու մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Վարման կարգով Հայկ Մամիջանյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ես տեղյակ էի դրա համար, ասեցի, և հարգելի նախագահ, խնդրում եմ պարոն Սարգսյանին ծանոթացնել, թե ինչ ոճով և ինչ ռետորաբանությամբ են խոսում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորների հետ, մեկ, որովհետև խոսքը գնում է առաջնային մանդատ կրող միակ կառույցի մասին, դա առաջնայինը, երկրորդ փառք ու պատիվ ձեր բոլոր անձավորած, որոնք զոհված են մեր հայրենիքի պաշտպանության ընթացքում, այդ հարցը կարծում եմ բացարձակ չրել քննարկվել, ոչ մեկ դա կասկածի տակ կարծում եմ չել դնում, բայց այս ռետորաբանությունը ազգային ժողովի պատգամավորների հետ անընդունելի է։ Շնորհակալություն, պարոն Մամիջանյան, ընդհանրապես կա մի ռետորաբանություն, որը անընդունելի է ցանկացածի կողմից այս դահլիճում, և ես բոլորին առանց բացառության կոչ եմ անում մնալ կոռեկտ ռետորաբանության մեջ։ Վարման կարգով Արթուր Խաչատրյան։ Պարոն Ռուբինյան, ես խնդրում եմ զեկուցողին հիշեցնել, որ ինքը այստեղ հանդես է գալիս որպես պետական պաշտոնյա, այլ ոչ թե որպես քաղաքական գործիչ, և եթե իրան տեխնիկական հարցեր են տալիս, հարցերը պետք է լինեն մասնագիտական այդ հարթության մեջ, եթե ինքը քաղաքական ելույթ էր ուզում ունենալ, ինքը պետք է լիներ այս դահլիճում նստած այս կողմում, և նաև խնդրում եմ որպես նախագահ ասել, որ ինքը, էլի եմ ասում, չի հանդես գալիս որպես քաղաքական գործիչ, և ելույթները թող չքաղաքականացնի, փոխարենը հնչեցին հստակ հարցեր, ինչքան ա եղել այս տարվա սակավաջերությունը 10 տարվա միջինում, թող ինքը բերեր կորելացիաներ, ասել, ջերմաստիճանը երբ մի աստիճան բարձրալինում, մի 100 լիտր, այսինքն 10 միլիոն խոհանարդ մետր ավել պետքա ջուր անենք, թող ինքը ասել սպանդանից ինչու ջուր չի լցում Սևան, Որոտանից արփա ինչքան ջուր ա լցվել, հստակ պետքա հստակեցնել, որ կա քաղաքական գործիչ, որը պետք է ունենա քաղաքական ելույթ, և կա պետական պաշտոնյա, որը պետք է լիազորություններից դուրս չգա։ Շնորհակալություն։ Պարոն Սարգսյան, խնդրում եմ տեղից չարձագանքել ու լռություն, պարոն Խաչատրյան, ամենևի լռություն, ոչ մի բան ստեղ հիմա նորմալ չի, հիմա ձեր օգնությամբ կնորմալացնենք, լռություն, պարոն Սարգսյան, այսու հետ չարձագանքեք տեղից, պարոն Խաչատրյան, ամենևին չմտնելով բովանդակության մեջ, պետք է ասեմ, որ որոշ պետական պաշտոնյաներ նաև քաղաքական գործիչներ են, ոչ միայն պատգամավորները, և հիմա մարդն է, կոնկրետ անձն է որոշում ինչպիսի ելույթ ունենա, հիմա ես խնդրում եմ վերջին վարման կարգով ելույթը, նախավերջին, լավ, դա էլ պարոն Մինասյանի խաթր, Արմենուի Գյուրեղյան։ Հարգելի գործընկերներ, սա արդեն վարման կարգ չի, չեք կարող դուք բոլորը ունենաք, Տիկին Գյուրեղյան, խնդրեմ։ Պարոն Սարգսյան, խոսքս ուղղում եմ ձեզ, դուք ի վերջո հասկացաք, որ դուք կառավարության ներկայացուցիչն էիք այստեղ, և պետք է պարտավոր էիք պատասխանել ձեր բերած նախագծին վերաբերյալ պատգամավորների հարցերին։ Մի մոռացեք, առաջնային մանդատ կրողները այս մարդիկ են և ոչ թե դուք, դուք այստեղ պարտավոր եք պատասխանել մեր հարցերին, իսկ ձեր այդ բորբոքիչ ելույթը միանշանակորեն ապացուցում էր, որ դուք չունեիք հնչեցված հարցերի հստակ պատասխաններ, և թատրոն սարքեցիք, որպեսի խուսափեք ձեր պատասխաններուց։ Շնորհակալություն, վերջին վարման կարգով ելույթը Արձվիկ Մինասյան։ Ես անշուշտ չեմ անդրադառնա անտակտ պահվածքին, բայց քանի որ մեղադրանք ներկայացվեց մանիպուլացիաների, 2018 թվականի Սևան Հրազդան համակարգի իշխման տակ գտնվող ցուցանիշն է հրապարակում, այն հիմնավորմամբ, որով բաց թողնվեց 2018 թվականին ջուր ավելյալ 35.7000 հեկտար հողատարածք, ձեր այս նախագծի մեջ, որ դուք բերել եք, նշել եք 31.4000 հեկտար, այս երկու թվի տարբերությունն եմ ես մատնանշել, և դուք պետք է փաստեք, եթե ավելին է եղել, իսկ հիմա քիչ է եղել, պատճառն ինչ է, ձեր կառավարման տարիներին նվազել է թիվը, թե ոչ, ընդամենը պարսած, կամ երկրորդ,
եւ ավելի ջրառ եք իրականացել համեմատած այն թվականին։ Հիմա անարդյունավետ է կառավարվել թե չէ, սա մեկ փաստ։ Եվ երկրորդը, երբ որ ես խոսում եմ կոնկրետ գործողությունների մասին, մի մոռացեք, դուք շատ հեռու եք եւ եսին որտեղ եք, երբ որ ես տիրապետում եմ այդ ամբողջ ինֆորմացիային։ Նես որ շնորհակալություն, լրություն դահլիճում, ասում ենք քվեարկությանը, քվեարկություն։